Ողջույն սիրելի Շանթի հեռուստատեսի դիտող, Շանթի եթերում հոբելանական 5-րդ հայ սուպերստարն է։ Շանթի եթերում նաև workshop փուլի երկրորդ ուտյակի ելույթների քվեարկության արդյունքների ամփոփումն է։ Երկրորդ ուտյակը, ինչպես գիտեք, արդեն նախապատրաստվելու համար միևնույն ժամանակն ուներ, ինչպես բոլորը, եւ այսօր ձեր քվեարկության ամփոփումն է լինելու, մենք հասկանալու ենք ովքեր են գնալու, ովքեր են մնալու եւ այլն եւ այլն։ Ինչով է պայմանավորված իմ այստեղ գտնվելը ոչ թե իմ ընկերների ժյուրիի անդամների հետ, միայն MP3 Արամի եւ Գարիկի բացակայությամբ քաղաքից, բայց շատ հարգելի պատճառներով, որովհետեւ նրանք գնացել են, որպեսզի մեր ամանորը դառնա Շանթի եթերում շատ ավելի պայծառ ու շատ ավելի լուսավոր։ Իսկ ժյուրիում մնացել են իմ ընկերները, երկուսը հրաշքները, դա Լեյլա Սարիբայկանն է, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, եւ առաջին տիեզերագնաց, Եվրատեսիլագնաց Անդրեն, ու մենք շնորհավորում ենք, ծափահարում ենք, որ մեզ հետ եք։ Եվ այսպես, 8 մասնակցից այսօր երկուսը ձեր քվեարկությամբ կանցնեն հաջորդ փուլ, մեկին ժյուրին, Գարիկի հետ մենք կապ կհաստատենք, կհասկանանք նրա կարծիքն էլ, երրորդին հենց ժյուրիի մասնակիցներն են, ես էլ իմ կարծիքը, եթե դեմ չեք ասենք, նոր կհասկանանք ու մենք ետ բերում։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, մենք պետք է այս պահին մի փոքր վերհիշում կատարենք մեր հարգարժան ութնյակը, մեր սիրելի մասնակիցները ինչպես են ելույթ ունեցել եւ ինչպես ներկայացան մեզ, ժյուրիի անդամներին, եւ ձեզ ամենակարևորը, հեռուստադիտողների, որովհետեւ հենց ձեր ձեռքերում է Փարիզ բունի մաստով նրանց ճակատագիրը։ Վերհիշում Շանթի եթերում, համեցեք։ Հասնել այստեղ, ես կարծում եմ, որ դա արդեն երազանքի իրականություն է, ինչի համար ես շնորհավորում եմ։ Նման է զինվորիկի, ով դուրս է եկել պատերազմի, շատ շատ կոկիկ հագնված, զենքերը բոլորը խփած, ավելինչ ունես, այսինքն, բայց ում է պետք այդ պատերազմում զենքերը, որոնք դուք չես օգտագործում։ Լավ կողմ դու ունես, որ դու կարողանում ես ճիշտ մարսել, ոնց որ ընդունել այդ ամեն ինչը, համակերպվել, որ հիմա ես այսքանն եմ հասրել, այսքանը հիմա ձեզ սրտանց կանեմ, այդքանը սրտանց արեցի։ But now I know what my heart's worth you to bring. So please just fall in love with me this Christmas. Want to be wrapped under a tree this Christmas. I want something less forever. So kiss me, I just call December night. Ես հեռուստադիտողի կողմից էլ, մեր կողմից էլ պահանջում եմ պարզապես, վերադառնաս այն օրը, երբ որ մենք 4-ով պարզապես այդ ամեն ինչի մեջ տեսանք մի հատ եւս մի պայծառ բան ու ասեցինք, վայ ինչ լավ է, մի հատ տղա հաստատ կլինի գոնե այդ սուպերստարը։ But if you really hold me tight, home I'll be warm, the fire will slowly die, my dear, we still goodbye, but as long as you love me so, let it snow, let it snow, let it snow. Շատ ազատ ես, ի սկզբան էլ դու, այսինքն ես հիշում եմ թատրոնի փուլերից, որ դու բեմին տիրապետում ես, շատ ազատ ես, եթե անգամ հուզմունք կա ինչ-որ ձայնի մեջ, դու վիզուալ կարողանում ես այդ ամեն ինչը այնպես լղոզել, որ հանդիսատեսը ամենայն դեպս չզգա դա պրոֆեսիոնալիզմի կարևոր մի հատված է։ I remember when you were here and all the fun we had last year.
անհատակամություն ես, Գուրգեն, դա ես պիտի որ դրա մասին խոսեմ, ասեմ, դու տոն պարգևեցիր մեզ, վստահ կարող եմ ասել, ես հավատում եմ քո ուժերին, ուզում եմ, որ դու լինես լավը, լինես բոլորի համար հաճելի, մարդ, երկիչ, եւ այլը, եւ այլը, եւ այլը, շնորհավորում եմ քեզ, լավ ելույթեր. Ձեզնից ուղղակի այսօր ստացանք սպասելիքների արդարացում ավելի շատ, դրանից բոլորս էլ ուրախացանք, որովհետև շատ ենք ուզում, որ դու լինես ես բեմի վրա առաջին օրվանից ոնց որ մնացածը, եւ դու շատ ենք ուզում, որպեսզի բոլորդ էլ արդարացնեք մեր ընտրությունը, որ դու բեմի վրա եք։ Համ շատ լավ երկեիր, բաժին ընկել, համ ավարտեցի ճիշտ, համ երկեցողությունը տեր, ընտիր։ Ես շատ հավանեցի Արաքսի, կարծում եմ հանդիսատեսնել, ճիշտ կքվյարկի, բրավո քեզ, ստեղծեցիր վերջնական ճիշտ կետը դրեցիր, վերջակետը դրեցիր այս մեր տոնական բարի կարմիր, ինչպես նշեց Պապյանին համերգը, ապրես։ Շանթի եթերում հայ սուպերստարն է, մենք վերհիշեցինք ինչպես մեր ուտնյակը կատարեց իր ելույթները եւ ինչ խոսքերի արժանացան դուք արդեն հիշում եք անցյալ ծրագրից։ Ես ուզում եմ ողջունել ընկերներիս ու ասել արդյոք դիտել են եթերում եւ ինչ որ բան փոխվել է արդյոք, Լեյլա, ձեր պատմությունը։ Դիտել եմ եթերում, պարտադիր դիտում եմ, որտեւ ես ինքս շատ անհանգիստ եմ լինում սովորաբար հենց ձեր համար։ Երեխեք ջան, որտեվ յուրաքանչյուրիդ համար, այսպես ու փորձում եմ ամեն անգամ ինչ որ փորձել ավելի լավը տեսնել, քան ենթադրենք ես ուղիղ այսպես լսելուց, որտեվ միշտ ավելի լավ տրամադրվածություն ա լինում, ասեմ, որ այդպես փոփոխություն առանձնապես չի եղել, ուղղակի որոշ փոքրիկ այդպես, երբ որ եթերում այդպես փոքր ֆալշիկներ, դրանք աննշան բաներ են, երեխիկ ջան, դրա վրա չենք հիմնվում, բայց հիմնականում ընդհանուր այդպես պատկերը նույնն է ինձ համար, այնպես որ կարծում եմ, որ լավ կլինի վերջում։ Շատ լավ, շնորհակալություն, Լելա, շնորհիվ նոր տեխնոլոգիաների, YouTube-ի եւ մեր ինտերնետային սայտի www.shantv.com, Անդրեն հասցնում է ամեն ինչ դիտել, ամեն ինչի տեղյակ լինել, վեր դիտել, հետո Անդրեն, ինչպես էր քեզ համար։ Ես ինքս եւ դիտում եմ եւ բավականին ակտիվ նաեւ մասնակցել եմ մի քանի անգամ իմ կարծիքով այդ քվեարկությանը հենց նույն սայտում։ Նախագիծը իսկապես ինքը հրաշք է, ես ինքս մասնակցել եմ այս նախագծում Ռուսաստանում, երբ որ առաջինն է եղել, նարոդնա արտիստ առաջինը, եւ ես մասնակցել եմ, եւ ասեմ, որ աշխատելով պրոֆեսիոնալ մարդկանց հետ, թեկուզ քննադատություններ լսելով, ես հիշում եմ, երբ որ վերադարձա, բոլորը ասում են, Լարիսա Դոլինան ինչ էր ասեց մեր Անդրեին, բայց գիտեք ինչ, նա շատ լավ էր տրամադրված, նույնն էլ մենք բոլորս, այսինքն ի սկզբանե մենք շատ լավ տրամադրությունով, որովհետև մենք չենք կարող արհեստական մեր էմոցիաները պահենք, օյ չժպտանք ինչ կասեն, ոչ, մենք շատ անկեղծ ենք բեմում եւ այստեղ նստած, եւ այդ կեղծավորության դիմակը շատ վաղուց հա պետքա պատրել ու մի կողմ դնել, եւ պետքա իսկապես ճշմարտու, ես շնորհավորում եմ մեզ բոլորիս կայացած պրոյեկտի համար, որովհետեւ մենք ունեցանք իսկապես հրաշալի կատարողներ եւ առաջի ուտնյակում եւ երկրորդ ուտնյակում, ես ուզում եմ այսպես ասեմ, հա, համենայն դեպս առաջի ուտնյակի մոտապես այդ երկու գլխավոր տեղերը մենք մոտապես համընկել ա մեր ասածը եւ ժողովրդին, այսինքն մենք մտքի մեջ այս երկրորդ ուտնյակին կա բան, որ պետք է ասես նայելուց հետո։ Ես այսպես ասեմ, իհարկե դիտելուց հետո, հատկապես երբ որ գիշերը շատ ուշ ես ազատվում, մի նորից եմ նույն տեքստն եմ ասում, եւ դիտում ես արդեն կայքում ավելի ուրشادիր, հա, ականջակալներով ավելի, այսպես ասեմ, հա, համերգային տրամադրությունը քեզ մի քիչ կարող է վիզուալ փոքրիկ ինչ խափուսիկ թվա, բայց այնտեղ ցոքսրտի ավելի շատ է երևում, բայց ամեն դեպքում չկա բան, որ կարդինալ տարբերվում է այն օրվանից։ Չէ, ես չեմ կարծում, որ կա, ամենայն դեպս շատ լավ ելույթներ էր, շատ
եթերային ձայնը մի գուցե մի քիչ խափուսիկ լինի։ Շնորհակալություն։ Անդրե եւ Լեյլա, այսօրվա մեր ժյուրիի անդամները արտահայտվեցին։ Սելի բարեկամներ, իսկ մենք անմիջապես գովազդից հետո Շանթ հեռուստաընկերության եթերում, իդեպ դա մի քանի րոպե հեռակառավարման վահանակը կարող եք մի կողմ թողնել եւ հանգիստ հետեւել հեմ գովազդին, որովհետեւ մենք վերադառնալու ենք ու հասկանանք ձեր քվեարկության արդյունքները, առաջին հորիզոնական, երկրորդ հորիզոնական եւ ու մենք յետ բերել մենք ժյուրիի անդամները։ Հայ Սուպերստար 5-ի երկրորդ ութնյակի արդյունքների ամփոփումն ու քննարկումն է մեզ մոտ։ Դեռ բոլորը երջանիկ են, դեռ բոլորի դեմքին ժպիտ կա, բայց դրան մի քանի վարկյան է մնացել, որովհետև շատ շուտով մենք իմանալու ենք, ովքեր են մնում, ովքեր են գնում։ Անի Հովանիսյանից սկսենք մեր փոքրիկ հարցազրույցները։ Անին 17 տարեկան է, ներկայացում է քաղաք Երևանը։ Անի ջան, ինչ ես կարծում, երյակի մեջ ովքեր են լինելու, բոլորը պետք է տակ այդ հարցերը, չի ընդունվում, ի՞նչ գինեմ, ես չեմ բանգենան, այդ հիվանդակին բաները մի կողմ թողեք, հստակ ասեք երեկանուն, եթե ձեզ էլ տեսնում եք մեջը, անպայման ասեք։ Անի, կարծում եմ յուրաքանչյուրս էլ ինչ-որ մի բան ունենք, որը հետաքրքրություն է առաջացնում մարդկանց մոտ։ Ինչն է քո հետաքրքրություն առաջացնող, Անի ջան։ Ես չասեմ իմ մասին էլի։ Ասա, ինչի՞ չէ։ Դե թող ժպիտ։ Եղեք, դուք այդքան համեմատ չեք իրական կյանքում, ինչքան փորձում եք հիմա հերոսայտողների հետ կիսվելու։ Արդյունքները պարզ են արդեն։ Անի ջան, ով է երյակում լինելու։ Արաքսիա Սոնալիանա։ Արաքսիա Սոնա Լիանա։ Դու չես տեսնում քեզ երյակում։ Եթե տեսնում ես, ասա, մեկ էլ ես, օրինակ Արաքսիայի փոխարեն։ Չէ, ես լավ, անցանք առաջ։ Սոնա Ռուբենյանը 17 տարեկան է, ներկայացում է քաղաք Երևանը։ Սոնա ջան, քո տրամադրությունը ինչպիսին է։ Շատ լավ։ Ինչ ես զգում։ Լարվածություն։ Հետո։ Հետո անհամբեր եմ շատ, ուզում եմ շուտ իմանալ արդյունքները։ Ո՞վ ես ուզում չլինի երյակում։ Այդպիսի մարդ չկա։ Մի սկսեք էլի մեղր բաժանել միմյանց։ Կոնկրետ, օրինակ չգիտեմ։ Չէ, Գուրգենը չլինի։ Չէ, Գուրգենը լինի հաստատ։ Լինի։ Կամ մեկը, որ փառայեղ սիմպաթիայով ես լցված։ Այս մեր ութնյակում։ Այո։ Բոլորին էլ շատ եմ սիրում։ Գիտեմ, բոլորին էլ շատ եմ սիրում, բոլորին հավանում եմ։ Երեք անուն տուրսոն։ Արսեն։ Արսեն։ Տոմա։ Տոմա։ Արաքսիա։ Արաքսիա։ Շնորհակալություն, Սոնա Ռուբենյան։ Թամարա Խաչատրյանը 20 տարեկան է Երևանից։ Բարևձեցի։ Թամարա ջան, ողջույն, ո՞նց ես։ Լավ, շատ լավ։ Լավ։ Արտնացել ես ու ես տեսել կա հարևան, որը միշտ անդուր նորություններ է բերում եւ նավս։ Պատկերացրեք կա, բայց կպատմես։ Բայց այսօր չեմ հանդիպել։ Որ հարկում են ապրում եւ անուն։ 5-րդ։ 5-րդ հարկում ձեր տան։ Իսկ նայում, հա։ Արդեն գնացել է եթերում, շա։ Հապա չեմ ասի, որ պատես դիցա։ Լավ, իրան չես տեսել կարևորը։ Չէ։ Ապրես Թամարա ջան, քո երյակը ասա, խնդրում եմ։ Սոնա Ռուբենյան։ Սոնա Ռուբենյան։ Արսեն Ջալավյան։ Արսեն Ջալավյան։ Ու քեզ էլ ասա։ Ինքնավստահությունը հալավ բան է, միշտ բերում Թամարա Խաչատրյան։ Թամարա Խաչատրյան։ Բրավո, անկեղծությունը մեզ մոտ գնահատվում է, մենք շարժում ենք առաջ։ 22 տարեկան է Պիտիգորսկը ներկայացնող Արսեն Ջալավյանը։ Ողջույն։ Ո՞նց ես, Արսեն։ Շատ լավ, մերսի։ Ո՞նց ես արթնացել, դու ինչ տպավորություններով ես եկել այստեղ։ С намерением нет, не то чтобы победить, с намерением понять, чего я стою. Угу. Я очень в хорошем настроении, как говорится. Вчера, смотря передачу, голосовал буквально за всех. СМС голосовал. За себя родного тоже? Нет. Нет. Назови тройку. Сона Рубинян. Угу. Тамара Хачатрян. Тамара Хачатрян, Сона Рубинян. И Араксия. Араксия. Ամիրխանյան։ Հա։ Շնորհակալություն։ Սա Արսեն Ջալավյանի կանխատեսումներն են ու ներկայացված երյակը։ Գուրգեն Սայդյան 23 տարեկան է, քաղաք Հրազդանից։ Բարև Արնախում, ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Լավ ես արթնացել։ Լավ եմ արթնացել։ Ինչ ես արել։ Ասեմ, որ իմ մոտ էլ կա տենց նավսի տիպի ինչ-որ մի բան, ինձ ինտերնետով մեկ-մեկ գրում են, «Վայ, շատ ցավում եմ, որ դուք չեք անցել, մենք հետևում ենք ծրագրերին»։ Ու ես այդ իմ համար նորություն ա դառնում էլի ամեն օր։ Գուրգեն, կասես քո նախընտրած երյակը, որ
կարծում ես կանցնի, կանխագուշակում արա։ Ասեմ նախ, որ իմ համար շատ մեծ պատիվ էր իրոք այս ուտնյակի մեջ գտնվել է, ես չգիտեմ, մրցակցությունը շատ ծանր էր իմ համար, անկեղծ կասեմ, ես Սոնային եմ շատ հավանում որպես երգչուհի, որպես մարդ, մնացած արժանիքները։ Եկեք մարդը թողնենք մի կողմ, դա ձեր խոհանոցայինն է, որպես անցնող։ Լավ, որպես երգչուհի։ Արաքսիա։ Լավ։ Հիմա ես մտածում ընտրության մեջ ես։ Հա, որտեղ անկեղծ ինչքան մտածել եմ, չեմ կարող կողմնորոշվեմ։ Ես էլ եմ քվեարկել բոլորի օգտին, իմ օգտին էլ եմ քվեարկել։ Լավ, ինչ ուզնես ասելու հրազդանցիներին մինչև երրորդ մարդու անունը տես։ Հրազդանցիներին ունեմ ասելու, որ ես միշտ ներկայանում եմ որպես հրազդանցի, միշտ ուրախ ու հպարտ եմ, որ ես հրազդանցի եմ ու հրազդանն եմ ներկայացնում ու շատ եմ սիրում հրազդանը։ Ոպրես, երրորդ մարդու անունն էլ դու։ Լիաննա։ Լիաննա, շնորհակալություն։ Արևիկ Կարապետյանը 19 տարեկան է, Արարատ մարզի Նորաշեն գյուղից։ Արևիկ, ո՞նց ես։ Այսօր Տուրգենևյան հերոսուհու աչքերով ես նստած։ Տուրգենևյան հերոսուհի։ Դա տիպ է, տարատեսակ է աղջիկների, որ փոքրինչ էզոթերիկ քայլվածք ունեն ու հետաքրքիր։ Ո՞նց ես, Արևիկ ջան։ Լավ։ Արունը չխմեմ։ Ո՞ւմ ես կարծում տեսնելու երյակում։ Այս մրցույթը անկախատեսելի է, միշտ երբեմն ժյուրի… Մոտ կպահես միկրոֆոնը, դու խոսես շատ ավելի բարձր ու հստակ։ Այո, այո, երբեմն ժյուրի կարծիքը և հանդիսատեսի կարծիքը չի համընկնում, այդ իսկ պատճառով ես անկեղծ կլինեմ և իմ անունն է կնշեմ։ Արևիկ Կարապետյան, դա մեկ։ Այո, Սոնա Ռուբենյան։ Ռուբենյան։ Եվ տատանվում եմ Լիաննայի եւ Արաքսիայի։ Լիաննայի ու Արաքսիայի միջև տատանվում ես, հիմա կարող ես այդ տատանումներից վերջ տալ եւ ինչ որ մեկի անունը տալ։ Լիաննա։ Լիաննա։ Շնորհակալություն։ Արևիկ, ինչ կմաղթես բոլոր նրանց, ովքեր մնան ու չանցնեն։ Ամենակարևորը հաջողություն, որովհետեւ երբեմն լինում է, որ համերգից առաջ այնպիսի խնդիրներ ես ունենում, իսկ եթե դու հաջողակ լինում ես, այդ խնդիրները հաստատ հավատացնում եմ, որ անհետանում է, չգիտես ոնց։ Լավ, Արևիկ ջան, Նորաշենցիներին ինչ ունենք ասելու։ Ես իրենց շատ սիրում եմ, ինձ աջակցելու համար, ճիշտ է, ես գիտեի, որ սիրված եմ այնտեղ, բայց այդ աստիճանի չէի պատկերացնում, այս մրցույթը… Հասրեց մի նոր սիրվածության քեզ և Նորաշենում փոքրիկ արցանիկը տնդրելու։ Նաև բացահայտում եղավ ինձ համար։ Շատ լավ, Նորաշենցիներ, մենք ողջունում ենք ձեզ, շնորհակալություն Արևիկին որպես մասնակից մեզ մոտ ուղարկելու համար։ Լիաննա Արոյան, 21 տարեկան, Ռուսաստանի դաշնություն, քաղաք Մոսկվա, ողջույն։ Բարև ձեզ։ Ոնց ես, դու արթնացել, ինչ տրամադրությամբ ես այսօր։ Լավ տրամադրությամբ։ Օրդ լավ է անցել։ Հա։ Լավ, ինչ ես։ Երեխեքներ հետ լավ է։ Լավ է երեխեքի հետ։ Այո։ Ուզես ամեն ինչ, այսօր չանցնես, հանգիստ գնաս քո Մոսկվաներում վայելես։ Չէ, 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 ես ուզում եմ անցնեմ։ Ուզում ես անցնես, բարի, կասես երյակը, ում ես տեսնում։ Սոնա Արաքս։ Սոնա Արաքս։ Ու ես։ Սոնա Արաքս ու ես, լավ։ Արաքսային հերթը հասավ 18 տարեկան քաղաք Երևանից։ Շատ դեժավյու, դեժավյու ֆրանսերեն բառը նշանակում է էլի տեսել եմ։ Արաքսյան փոքր էր, 16 տարեկան երեխա էր, սուպերստար 4-ն էր մեզ մոտ, ես վարում էի այդ ժամանակ, հենց այսպես նստած էր Արաքսիկը ու ինչ-որ բաներ էր խոսում, երկուսդ էիք 16 տարեկան, հիշում ես, դու և Յուլինկան։ Եկեք փոքրիկ տեսանյութ դիտենք վերհիշելով Արաքսիայի անցած ուղին 4-րդ հայ սուպերստարը։ Արաքսյան, ասա, դու ինչ ես կարծում, ձեզնից մեկն է, Յուլյան թե դու, դու թե Յուլյան։ Լավ կլիներ։ Լավ կլիներ։ Բա չէր լինի, մի հատ անակնկալ ասեմ, ասա, ցույց տամ, ասա, իհարկե։ Հիշում եք դուք, որ ինձ ասեցիք տարոսիկներ, որպես հուշ։ Ահա, տարոսիկները բերել ես, ծափահարություններ։ Արաքսիկը կեց է, որովհետև նա իմ խորհուրդին։ Շատ լավ, այս մեկը ինձ։ Ահա, շատ լավ, ապրես։ Մենք ունենք տարոսիկ չանցածների, սև դժգույն տարոսիկներ։ Դե հիմա մի բաժանի, հասկանանք ով է անցնում, ով չէ։ Շատ լավ, ինչ լավն ես դու։ Սիրով, մեծ սիրով, Արաքսից հայ սուպերստար 4։ Ձեզ հեռուստատողներ, մենք ունենք չանցածների տարոսիկ,
Արաքսայի զգեստից պատրաստված, իսկ հիմա ժամանակն է ասելու, ով է անցել հեռուստադիտողի քվեարկությամբ, ով է նրանց սիրտը գրավել և ամենաշատ SMS ստացել, ով հեռուստադիտողը ընտրել է մեր ամենափոքր մասնակիցներից մեկին, Արաքսիա թե Յուլիա, այս է հարցը, Արաքսիա, այդ ինչ տխուր տատիկի դեմքով ես նստած, այդ ինչ ես կրկվել, Արաքսիան ընտիր տարոսիքներ էր սարքել, այս սուպերստարիքներ, և դա այդ սուպեր տարոսիքներից ցավոք սրտի Յուլիա ջան, դու չես ունենալու, որովհետև Յուլիային է ընտրել մեր հեռուստադիտողը, սիրելի Յուլիա, արի այսպիսին էր Արաքսիայի անցած ճանապարհը հայ սուպերստար 4-ում 16 տարեկան երկու մասնակցից հեռուստադիտողը ընտրեց Յուլինկային, այսօր չես բերել է դժբախտ տարոցներ, ոչինչ չես բերել այսօր, երկու տարի առաջ նորմալ երեխա էիր, նվերներով գալիս էիր, մեծանում եք, բայց ինձ օգուտ չի բերում, իսկ ոնց ես կարծում այս անգամ հեռուստադիտողի քվեարկության արդյունքները քո օգտին կլինեն թե ոչ? Շատ կցանկանեմ, որ իմ օգտին լինեմ, որտեվ իրոք ես անցնել տասնյակ իմ կողմ, չգիտեմ, իմ համար շատ սպասված պահա ու իրոք կցանկանեմ, որ այդ լինի։ Շատ ես ուզում ես։ Շատ։ Լավ, Արաքսիկ ջան, ասա, խնդրեմ քո երիակը։ Ես ասեմ, որ բանը, բոլորի ելույթն էլ շատ հավանել եմ, բայց կասեմ երեքի անունը, որոնք որ իմ մոտ ավելի տպավորիչ են եղել, որպես համերգային ծրագրի մասնակից, հա, ավելի վառ են տպավորվել, ասա։ Անհամեստություն չտուվա ինձ, հա, իմ ելույթն էլ ինձ դուր եկավ, Սոնայինը, մեկ է Լիաննայինը։ Սոնա, Լիաննա և դու, լավ, և այսպես քիչ հետո մենք կիմանանք, իսկապես կիմանանք, թե ով է այն մասնակիցը, որը ձեր ձայների մեծամասնության զբաղեցել է առաջին հորիզոնականը, և այսպիսով, ես արդեն խոսեցի նրանց հետ և առաջին հորիզոնականում մեզ մոտ ձայների, ես էլ չգիտեմ դրա համար, սպասում եմ ինձ ասեն և ես հասկանամ ով է։ Ձայների մեծամասնությամբ սիրելի հեռուստադիտողներ և դուք եք դա որոշել, ոչ թե մենք, ես Լեյլան, Անդրեն ու Գարիկը կապ չունենք, այդ ձեր քվեարկության հետ դուք ում տեսել եք առաջին հորիզոնականում, նրան տեսել եք և ամենաշատ ձայներ հավաքել է իգական սեռի ներկայացուցիչ, Արսեն և Գուրգեն, դուք չեք առաջին հորիզոնականում, երեխեքից մեկն եմ, բոլորն իրար վրա են, այն կարծես թե զարմանում են ու չեն ուզում, որ դա լինի հենց ինքը, սիրելի բարեկամներ, առաջին հորիզոնականում մեզ մոտ առաջին շարքում նստած մարդ է, տասնյոթ տարեկան, եթե չեմ սխալվում, 17 տարեկան կամ Անին է կամ Սոնան, առաջին հորիզոնականը, ամենաշատ ձայները մեզ մոտ, ըստ ձեզ, տվեք խոսենք էլի հիմա, լրանց հետ, Անի ջան, դու չես, Սոնա, դու ես, չխոսեք, խոսեք, հիմա շատ լավ պահեր եմ, որ արտահայտվեք, հիմա եք դուք գեր անկեղց, ով է ձեզնից, 17 տարեկան մասնակից է ընտրել, կամ ես կամ Անի, շատ, շատ գրագետ, շատ տրամաբանական պատասխաներ, դու ես, Սոնա ջան, դու ես, առաջին հորիզոնականում Սոնա Ռուբենյանն է, մեծամասնությամբ ձայների, համպուր եք նրան, հետ գնատ, չհասրեց արևիկը կեզ համպուրին, ուրախաց է, կամ իսրտ է, կամ կիչ իսրտ է,
Սիրելի բարեկամներ, Սոնա Ռուբենյան, ձեր ձայներով, առաջին հորիզոնականում հենց նա է։ Սոնա ջան, ես միշտ ցանկացել եմ ամենահուզառատ պահերին հասկանալ լավ երգչուհին վատից ինչով է տարբերում, օրինակ հիմա կարող ես երգել ինչ-որ բան, որ շատ հուզված ես, մի փոքրիկ կտոր բան, ես առաջին հորիզոնականում եմ, շուտ տենց երգեր երգես։ Շատ վատ ես, Սոնա, շատ լավ բան է տեղի ունեցել, առաջին հորիզոնականով դու ես անցել, մի հատ շատ արագ ժյուրին ու հեռուստադիտողներին, ովքեր քվեարկել են ամենաշատը քեզ համար, երգիր մի բան։ Սիրտս նման է են բլած տներ, կոտրեր գերաններ խաղթեր է սներ։ Իրի Քարսոն ջան, այդ ինչ երգ, ընտրիր, սիրտս նման է գերան, կոտրած, չէ, չէ, ես հրաշալի պայծառառիթին, չէ։ Բրավո, բայց առիթը լավնա կոտրած գերան, ողբ ու… Ամենադժվար երկով ստեղծագործությունից մեկը։ Սոնա ջան, և այսպիսով շարունակում ենք, բացի Սոնայից ևս մեկին, սիրելի հեռուստադիտողների, քվեարկության արդյունքում մենք տեսնելու ենք լավագույններից լավագույնների շարքում, և դա երկրորդ հորիզոնականում ով է։ Սոնա ջան, դու կարծում ես դա ով է, քո կողքին ասա էլի, ասեմ, ասա, հավաքվիր և ասա ով է դա, անունը ասա, ես կհիշացնեմ, ձեռքով ցույց տա, Արաքսիկը Ամիրխանյան, քսում է նայ, լավ, սիրելի հեռուստադիտողներ, ևս մեկ աղջիկ եք ընտրել դուք, և երկրորդ հորիզոնականում ձեր ձայների շնորհիվ հայտնվել է աղջիկ, աղջիկ, դու ուզում էիր, որ Արաքսիկը լիներ։ Ես ուզում եմ, որ բոլորը լինեն, ուղղակի մտածում եմ, որ Արաքսիկը կլինի։ Շատ լավ, սիրելի բարեկամներ, այդ աղջիկը Ռուսաստանի դաշնությունը հայ սուպերստարում ներկայացնելու է Լեաննան, ձեզ համարությունները, երկրորդ հորիզոնականում Լեաննա Արոյանն է, 21 տարեկան։ Մի հուզմունք է, մի գրկախառնվում են, հետո իրար տեսնեն, իհարկե չեն բարևելու և չտեսնելու իրար, լինեմ, բայց ոչինչ, այդպես է օրենսդրությունը այս ամեն ինչի։ Ահա, մի համբույրեք, եթե ուզում եք, վնասեք մինչև այստեղ գալը, գիտեք, շատ հրաշալի ժամանակահատված է, շնորհավորում եմ քեզ, սպասում է իր արդյոք, ահա այն երկուսը, որին ընտրել եք դուք, սիրելի հեռուստադիտողներ, խոսիր և շփվիր մեզ հետ, կարող ես բոլորին շնորհակալություն հայտնել, ովքեր քվեարկել են քեզ համար։ Շատ-շատ շնորհակալությունով քվեարկել է իմ օգտին, ժյուրին շնորհակալություն Անդրեին, որ մեր պարեն։ Դա էլ, ինձ թվում է ապահովել է քո ռեյտինգները, քվեարկության վրա ազդել է։ Սաղին բոլորին շատ-շատ շնորհակալություն։ Սպասում էիր, որ անցնելու ես, վստահեր նստած։ Չեմ հիշում, արդեն չեմ հիշում։ Արդեն չես հիշում, ոնց ես նստած, բայց ուրախ ես, ուզում ես շարունակ ես։ Այո, բայց Մոսկվան, մեծ քաղաք, մեգապոլիս, ինչ ես եկել Երևան, առանց այդ էլ նեղ ես տեղ, ամեն ինչ տեղը քիչ է։ Երևանն իմն է։ Երևանն իմն է, եկեք ծափարենք այս հայրենասեր քաղաքացիներ աղջկան։ Ինչ եք կարծում, մասնակիցների հետ շարունակենք շփվել, դուք հանգիստ արդեն վայել եք ձեր հաղթանակը, Անի ջան, ժյուրին ում է ընտրել ըստ քեզ։ Կարծում եմ Արաքսիային։ Արաքսիային է ժյուրին ընտրել։ Ասեմ ինչի, որովհետև կարծում եմ իրոք լավ ելույթ ունեցավ ու արժանիքներ ունի անցնելու, նամանավանդ որ այսքան նախագիծ եկել է ու կարծում եմ իրոք արժանի անցնելու։ Լավ, Սոնան արդեն պետք չի խոսա, Թամարը, հարգարժան Թամարը չկա, կասես… Ինձ էլ է թվում Արաքսիային, որովհետև այսքան խեղճ աղջիկը համ 4-ին է մասնակցել, համ X-ֆակտորին, իրոք արժանի է, որ իրան ընտրեն, մեր ութնյակը լավնա, բայց ինձ թվում մնաց, ինչ-որ մնացել ենք երեխաներով, Արաքսիան ուժեղ էր, իրան ելույթը ավելի ուժեղ էր։ Շնորհակալություն, հարցս փոխեմ մնացյալին, Արսենս, քեզ ինչի ժյուրին պետք է ընտրի քեզ։ Որովհետև ես յուրահատուկ եմ։ Դու յուրահատուկ ես, իսկապես, արևիկ, ըսկեզ ինչու ժուրի
որոշումը պետք է կանգառնի քեզ վրա։ Ժյուրին պրոֆեսիոնալ է եւ կարծում եմ չէ, հուսով եմ զգաց, որ ես լիարժեք չներկայացա, այսինքն ինչին ես կարող եմ դա ցույց չեմ տվել միանշանակ։ Լավ, շատ հակիրճ եւ շատ ամփոփ պատասխաներ, Գուրգեն։ Ես մտածում եմ նախ առաջին ինչի ինձ պետք է ընտրի։ Այո, ժյուրին պետք է ընտրի ինձ, որովհետև ես ապահովում եմ բարձր տրամադրություն ոչ միայն բեմի վրա, այլ նաև բեմից դուրս ընկերական միջավայրում, աշխատանքային շրջապատում, բայց ամեն դեպքում ես կհարգեմ ցանկացած որոշում ժյուրի, որովհետև ես վստահում եմ իրոք ժյուրին, հակառակ դեպքում չէի մասնակցի։ Շատ բարի։ Արաքսիկ, ինչու ժյուրին պետք է քեզ ընտրի։ Չգիտեմ։ Էդ ինչ պատասխան է։ Ես էլի եմ ասում, որ ես ուղղակի անկեղծ այնքան ոգևորված եմ ես ներկայացել ես համերգին, ու իրոք կցանկանեմ, որ այդ իմ սպասելիքները արդարանան։ Նայ, դու միակ մասնակիցն ես, ու մենք անընդհատ ինչ-որ բան ունենք հիշեցնելու։ Հիշում ես Սենիկին ու Իվետային Wild Card-ով իդ բերեցին քեզ, չէ՞։ Սուպերստար 4-ին։ Գուցե այս անգամ է այդպես լինի։ Իդեպ չմոռանամ հիշեցնել, որ բացի նրանից, որ մենք հիմա ենք ժյուրի մասնակիցներով անցկացնում, մենք ունենք նաև Wild Card-ի հնարավորություն, որով մի քանի մասնակից անցնելու են։ Ասա, Արաքսիկ, ասա։ Ասելու բան չունեմ։ Ինձ ես ուրեմն մի ասա, լռիր։ Լռիր, թող քո փոխարեն խոսի։ Այսօր, այս անգամ թող մեզ բոլորիս, իմ, Գարիկի, Լեյլայի եւ Անդրեի որոշումը բարձրաձայնի, Անդրեն։ Այսպես ասեմ, ես Լեովին շնորհավորում եմ, ուզում եմ շնորհավորել արդեն մեր անցած մասնակիցներին։ Ես շատ ուրախ եմ, որ ամեն դեպքում այս երկու մասնակցի անցնելը մեր կարծիքի հետ համընկել է, որովհետև իսկապես համերգին դուք շատ լավ ներկայացաք, ամեն դեպքում այդ օրվա համերգի համար ամեն ինչ շատ նորմալ էր եւ շատ լավ էր, ինչ համար շնորհավորում եմ ձեզ եւ մեր ժողովրդին, որ եւս երկու հիանալի երգչուհի, որոնք որ մյուս համերգներին էլի եւս ելույթ կունենան։ Ես ուզում եմ շնորհավորել նաեւ ձեզ, ձեր աչքերին նայելով իսկապես ուզում եմ ձեզ շնորհավորել, որովհետև արսեն, ճիշտ է, դու իսկապես շատ յուրահատուկ ես, քո տեսակով, քո ակցենտով, քո մազերով, նույնը Տամարան, քո հմայքով բեմում, Անին, որ ես չգիտեմ ինչի, անունը Սնիգուրիչկա եմ դրել, Սնիգուրիչկայի այդպես, հիշում եք այն հեքիաթը, երբ որ Սնիգուրիչկան, Արևիկը, դու ունես ձայն, դու ուղղակի իսկապես պետք է նաև շատ աշխատելու տեղ բոլորս էլ մեր կյանքում ունենք, բայց քանի որ դուք ձեր սկզբնական քայլերի շրջանն է այս ամեն ինչ, եւ դեռ շատ երիտասարդ եք, դուք դեռ բոլորդ ունեք քայլեր անելու, նույնը Գուրգենը, դու ուղղակի աճեցիր մեր աչքերի առջև, իսկապես եթե համեմատենք նույն թատրոնի փուլերը եւ այստեղ այդ ամեն ինչը, այսինքն նույնն էլ Արաքսյան, երբ որ նա իսկապես վերջին համերգին ութնյակի ձեր նա հաղթահարեց իր այն վախը, որը որ ուներ ամենասկզբից, ես հիշում եմ անգամ դու առաջի փուլում էր շատ վախեցած էիր, այսպես ասեմ, մենք չորսս էլ, այսպես ասեմ, չորսիս կարծիքն էլ համընկել է մեր ընտրության հետ, այսինքն մենք առանձին ենք քվեարկում, բայց մեր չորսիս քվեարկության դեպքում էլ այդ բացիկում հայտնվեց այն նույն անունը, որի որ չորսս համաձայն ենք, որպեսզի տեսնենք մյուս փուլում, մեր նախորդ հրաշալի ութնյակին, որին որ ես իսկապես շատ էի հավանել, եւ իրոք լավ կատարողներ, այսպես ասեմ, այնտեղ էլ ունենք, ձեր մեջ էլ ունենք, ամեն մեկը յուրովի եք, ուղղակի ես իսկապես կուզենայի նաեւ զատ այս ութնյակներից, նախագծից, եթե դուք իսկապես ունեք այդ ուժեղ կամքի այդ ուժը, շարունակեք, եթե սիրում եք երգել, ապա սա մեծ պլանկա էր բոլորիդ համար, որպեսզի դուք հայտնվեք այստեղ, անցնեք ժյուրի քվեարկությամբ, եւ այսօր մենք տեսնում ենք արդեն մարդկանց, ում որ արդեն ընտրել է ժողովուրդը, եւ այս պահին ես շատ չեմ ուզում տանջեմ ձեզ, ես շնորհավորում եմ այդ մասնակցին, ում որը որ, այսպես ասեմ, մասնակիցը բավականին համառ բնավորություն ունի այս ամեն ինչ, ինչ որ հետևել ենք, նա չհանձնվող է,
իր տեսակով նա իսկապես չհանձնվող է եւ ամեն դեպքում եկավ մի փուլ, որ վերջապես նա չհանձնվեց եւ իհարկե անցավ։ Շնորհավորում եմ, դա Արաքսյանն է։ Արաքսյա Ամիրխանյանն է անցնում ժյուրիի քվեարկությամբ։ Մենք շնորհավորում ենք Արաքսիկին։ Վերջապես 2009 թվականին էր, եթե չեմ սխալվում, այս սուպերստար 4-ը, այս աղջիկը 16 տարեկան էր եւ մասնակցում էր, պայքարում էր ու ուզում էր անպայման դառնալ։ Առաջին անգամ չստացվեց, հերուսալիտողը չքվեարկեց, հետո wild card-ով հետ չբերեցին, իսկ հիմա, ահա, շնորհավորում եմ, կարող ես խոսել, ասել, հարգարժան հնգյակ, չմտածեք, նա ով ծնված է երգելու համար, երգելու է հաստատ, նա ով ծնված է բեմի համար, բեմը ինքն է ընտրելու այդ մասնակցին։ Շարունակեք պայքարել, շարունակեք ներկայացնել երգը ու շարունակեք լինել յուրահատուկ, ամենակարևորը։ Շնորհակալություն ձեր ընկերներին։ Արաքսիկ, վերջապես իրականացավ այն, ինչը 16 տարեկանից դու երազում ես լինի։ Խոսիր, Արաքսիա։ Չեմ կարող։ Փորձիր։ Անկեղծ շատ շնորհակալ եմ։ Իսկականից դողում ես։ Իրոք շնորհակալ եմ ժյուրի անդամներին, որ իմ մեջ տեսան այն, ինչ որ ես փորձել եմ այդ ամեն ինչ, եթե կուզ այդ մի համերգի այդ փոքր ժամանակահատվածում ես տալ ձեզ։ Ու անկեղծ եմ ասում, որ հաստատ կարդարացնեմ ձեր հույսերը։ Անկեղծ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր չնայած ես քվեարկությունով չեմ անցել, բայց շատ մարդկանց մի խումբ կար, որ իրոք ինձ զորակցում էր եւ օգնում։ Այո, շատ շատ սիրում եմ ձեզ, շատ շատ մերսի։ Հեսա կերքես։ Happy New Year։ Երկեք դեպի երեքով, որովհետև ես այդ Happy New Year-ի տակ ունեմ տեքստ ասելու, լա։ Երկեք երեքով։ Սելի բարեկամներ, հարգարժան հերուսալիտող, նախ եւ շնորհակալություն ձեր քվեարկության համար։ Շնորհակալություն իմ ընկերներին, Անդրեին, Լեյլային, Գարիկին, Արամ Մպետրին։ Մենք ձեզ սիրով ասելու ենք ողջույն եթերում հայ սուպերստար 5-ն է 2012 թվականին եւ շարունակենք հայ սուպերստարի հաղթական երգը։ Բոլոր նրանք, ովքեր չեն անցել, նրանք չեն տխրում, որովհետեւ հարևան կա, որին նա չի տեսել, իսկ դա արդեն նշանակում է, որ ամեն ինչ կարող է եւ լավ լինել։ Արաքսիկ, Սոնա եւ Լեաննա, նրանք անցան, նրանց հետ կհանդիպենք 2012 թվականին։ Շնորհավորում անոր եւ սուրբ ծնունդ, կհանդիպենք։ Ooh.